Վերաքննիչ քրեական դատարանում դեռ չսկսված ավարտվեց նախորդ տարվա հունիսի 23-ին էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարելու համար 6 ամսվա ազատազրկման դատապարտված Նարեկ Հակոբյանի գործով դատական նիստը։ Դատարան չէր ներկայացել գործով դատախազ Ռոլանդ Հայրապետյանը, թեև ծանուցվել էր։ Նարեկ Հակոբյանի պաշտպան Թամարա Բաղդասարյանի խոսքերով գործում բավարար ապացույցներ կան, որոնք փաստում են Նարեկ Հակոբյանի անմեղությունը։ Վկաների ցուցմունքները, որոնք դրվել են նաև մեղադրական դատական ակտի հիմքում, մենք գտնում ենք, որ վերջիններս արժանահավատ չեն արդյունք նվազն, քանի որ խիստ հակասական ցուցմունքներ են տվել ՊԿ կոնկրետ Խաչատուր Հովակիմյանը, որի ցուցմունքները հենց հիմք դրվել, իսկ դուժողը այդպես էլ դատարան չներկայացավ և հնարավորություն չունեցանք վերջինիս դատարանում հարցը քննելու, իսկ այդ ՊԿ-ն, որի ցուցմունքը կարևորագույն դեր ունեցավ Նարեկ Հակոբյանի դատապարտելու հարցում Առաջինացյանի կողմից, եթե ուսումնասիրում ենք ցուցմունքը, ապա բոլոր դրվագներում տանիս է մեկը մյուսին հակասող ցուցմունքներ։